verheiratet wird. Bei Kessin schwer, oder? Sunt băt ce-a nabele stung gânați? Hai, ce-o ce-a întung la gânați, băs, mama e sinceră. Mi te săcă. Hai, ma. Sunt băt că e sinceră, el. Nici vor bana, e reduris ce-s galis. Mama, tu el ulach ce-s, nu-i în hars ne-am talis, sinceră. Dar voi e n-a lăsut în bață întăvăr. Ce? Băiți nu stă luța răcerea ce-ar curță arele. E în mart ne-ar echel. E ori mart. De e în bură, sumă tu ne irea nu. Marte, debilă. Mi-ce vimea ce ați ca să vorbesc, tu un ciun e-mail n-ai zdună. Abați de mult. Tuht ca abedanelim, stora agruțină. Abați duce, ce stora agrel? În ce ești bahă, nu? Am perele. Ui, ce chite mele. Et Robert, ia să-ți pasta banel cu Aurelia. Zangumem. Zangeriș ci patashanu. De mi-a cam ocneți, mă, e greu, te-am cam astat cum ar auzi. Ce mă dați să vă dau în chez, arăt tu ce îmi tohni. Ce mă dați, mă, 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 Lav de mam. Ne tot gam gnam tare kin tenam at gam. Es mer erekha, mer patjarov. Incheri mecho vases vor chantsan. Khagch erekhek. El mi asa. Ինչ ռոմանտիկ ես։ Էլի գնում ես նամակ դնելու։ Իսկ դու ինչ ես անում այս ժամին։ Նախորդ անգամը քեզ դաս չեղավ։ Ես որտեղ ուզեմ ու երբ ուզեմ կարամ դուրս գամ ու քայլեմ։ Պատկերացրիր։ Ինչի՞։ Թե ես մտածում ես, որ պապատ հարուստա քեզ ամեն ինչ կարելի է։ Դու ազատ ես, իսկ ես չէ։ Ես չգիտեմ, ստեղ պապայի հարստությունը ինչ կապ ուներ, բայց որ դու ազատ չես, այդ հաստատ։ Քեզ ինչ որ մեկը տիկ-տիկի նման խաղացնում է։ Արի մի բան պայմանավորվենք։ Դպրոցից դուրս դու ինչ չես ճանաչում։ Այդքի։ Վախենում ես, էլի բռնեն տանեմ բաժին։ Չէ։ Հավատա դրանից ավելի վտանգավոր ու սարսափելի բաներ էլ կան կյանքում։ Բա հենց այդ էնա ինչ որ ես ուզում եմ, վտանգավոր ու սարսափելի։ Դու չես լսել դպրոցում իմ մասին ինչ են խոսում։ Չես լսել, որ ասում եմ, որ ես շատ վտանգավոր ու սարսափելի եմ։ Հեռու մնա։ Երեք շի երազներով ապրես։ Այդ երևակայում էիր, որ քեզ պետքա պաչը։ Լսի, ես քո մանկական խաղերի ժամանակը չունեմ։ Ուր ես գալիս։ Հասկանում ես գոնը։ Այսինքն։ Թե ուղղակի քայլում ես ու ուղեղը հաջորդ քայլը չի կառավարում։ Դա հանգստացի ամիատ, ինչ ես քեզ տես տանգացնում։ Ինչքան երեխա ես դեռ, Սաշ։ Լուրջ ես ասում։ Ինչի՞։ Դու որ գնում ես քեզնից տարիքով մեծերի հետ շփվում ես, մտածում ես դու էլ տենց մեծացա։ Մանանաճան մեր պատվերը երբ կլինի։ Շատ շուտով։ 3 հատ շեֆ բուրգեր ենք պատվիրել, 4 հատ սենդվիչ, սոուս ֆրիչ, է։ Շուտով պատրաստ կլինի։ Ուղղակի մեր Սիմբան մի քիչ դրամատրությունը գցել է, վերել ենք մի քիչ ես համով բաներից ուտի, որ բարձրանա։ Սիմբո, ես պապայի հետ կխոսեմ։ Չէ, դե կար պետք չի։ Այդ փաստաբանը որ բարեգործ չի կար։ Մենք այդքան փող չունենք, որ իրան տանք։ Դե որ պապան իրան ասի, ինքը կարողա, չգիտեմ, մի բան մտածի, տենց։ Չէ, չէ, կար։ Այսօր ով ում հենց նենց օգնում։ Թե իհարկե ընկեր Դավիթին չհաշվեմ։ Չգիտեմ, արդեն կար, նանեն էլ մյուս կողմից։
Բայց գիտես, արդեն մտածում եմ այն ապուշը իրոք դրան աղբորպես ավերաբերում։ Չէ, բա, գիշերները թաքուն իրար սիրային նամակներ են ուղարկում, ուղղակի քեզանից են վախենում, քեզ չեն ասում։ Արա, կարա սուս մնաս, ես որ իրոք սուս մնա, ավեսը չում է։ Հա, օքեյ։ Դե այդ աղջիկը քեզ այդքան ասում էր անել։ Լավ, բայց ես մինչև հիմա իրոք չեմ հասկանում, էլի։ Ինչ գործ ունի այդ նանեի հետ, որտեղից հայտնվավ, խեն շփվում։ Սմնայ, սա բաժակ է։ Այստեղ մարդիկ լսում են հեղուկ։ Այդ հեղուկը կարա լինի ջուր, կարա լինի ինչ-որ հյութ։ Դուի նկատի ունեմ, եթե դու չեղար, ուրիշ մեկը կլինի, օրինակ սևակը։ Բայց ով էր խառնվել այդ գործին, կարեցակ ճշտեք։ Հա դե պարզա, որ փողոցից մեկը չէր, հարգված մարդը, որ կարողացել է այդքան բանը անի։ Բայց տեղը գցեցիք ամեն ինչ, հա։ Բարի երեկո։ Հա, հա դե լավ է, որ ամեն ինչ իրա տեղն անգել։ Բայց այդ ճնշումները շարունակեք, մինչև որոշեմ, թե ինչ ենք անելու։ Լսում եմ, հա, լսում եմ։ Լավ, լավ, դե ուրեմն կապի մեջ, լավ։ Նորություն ունես։ Հա, հետևեց Սաշի։ Ալեքսանդրին։ Հա, Ալեքսանդրին, գնաց մեքենայով են աղջկա մոտ։ Այդ հաշվապահի թոռան։ Հա, մենակով նստեց, մնաց այդտեղ, ես էլ եկա։ Պարզա։ Լավ, ազատ ես, կարաս գնաս տուն։ Առավ տգամ։ Հաբա ինչ պետք է անես, Ալեքսանդրը դասի է։ Այդ որ եկավ սաղը ստեից փախանք։ Բա ով էին մանգարուս։ Նրանով վաղուց չի երևացել։ Լավ էլի, հերիքա դռան մասարքի, սաղ օկա։ Գայց, կարող է գնանք փաբ։ Չէ, շնից շատ են ընդե, ավես չկա։ Բա գոնը նորմալ կխմենք։ Ես այստեղ էլ կարամ նորմալ խմեմ։ Դու հոլը փոքր ես, մեծացի, նոր կսկսես խմելը։ Այդքան վստահ ես։ Հա։ Դե հիմա տես։ Նայի որ խմես։ Հետ լա։ Տղեք, ես մեր դասարանի վերգին են, չի։ Ով։ Ասում եմ վերգին են, Արին են։ Այլի, Արին անա։ Բա նրանք ովքեր են։ Ոնց ովքեր են։ Ղզիկ լակոտներ են, ովքեր են։ Բայց լավ էլ պարապած են այդ ղզիկ լակոտները։ Ես ինչ անում ես աղջիկով։ Վրիվա գժվա։ Արա, էլի դեն գխից է գժված էր։ Հա, սպասի, հա, հանգստացի, լա, ուր ես գնում։ Բա ինչ անենք, թողենք խմի սաղ գիշեր։ Բայ, խելացի են շատ։ Կարեն ջան, ինձնից շատ խմիչքից ու խմողներից չզզվես հանկարծ։ Բայց խնդրում եմ էլի մի խառնվի, արի գնանք։ Լավ, դե պատկերացրա, եթե ընկեր Դավիթն էլ տենց մտածեր։ Չխառնվեր ոչ մի բան, իր համար հանգիստ ապրեր։ Ինչ է լինելու մեր վերջ, եկեք։ Ա, լրիվ գյուղի հերոսն ես դու, արի։ Արի, արի, եկ դեպի։ Արի, արի, ապր։ Արի, երեկո։ Սրանք ովքեր են։ Որը սրանցից փորձում չկա։ Արինա, հենց հիմա դի գցի ձեռքս, դու գնա տուն։ Լսի, ձեր ինչ գործ։ Էս էլ հո դպրոցում չենք։
Ճիշտ էր, էլի ասում լրիվ երեխա ես։ Այս էլ մանկապարտեզի ընկերներն են։ Հա, ապեր ջան։ Բայց որ գարե ջուր էիք խմում, կարող ա՞ գնա զուգարան հանգստանաս նոր գազ։ Ես ինքնա հա, իսկական հա։ Լավնա։ Դու քեզ ներգիր ինքդ պատատ է դեմքի տեկել, աղջիկ ջան։ Այս մեկին ուշադրություն չենք դարձրել։ Արինա, կրկնում եմ երկրորդ անգամ, հատի կցում ես զարկից հետ ու գնում ես տուն։ Լսի, քո ինչ գործ։ Ես իմ ընկերների հետ եմ։ Հա, ընկերներդ են, հա։ Ասա ով ընկերդ, ասեմ որ սենց ընկեր չկա, ու սենց ընկեր չունես։ Լսի, ընկերները հաստատ չեն խմացնի դպրոցական աղջկան, հասկացի էլ։ Այստե մի հատ ստոպ։ Ապեր ջան, այս աղջիկը ոչ քո ընկերուհին է, ոչ էլ քուրդ է, որ տենց անհանգստանում ես։ Քանի շուտա թողեք փախեք ստիկ։ Էլի, էլի մի րոպե, մի րոպե։ Ապեր ջան, արի կլինի, քանի շուտա դուք թողեք փախեք ստիկ, հա։ Կլինի թե։ Հա, մի տակացի, մի տակացի։ Է, մի տակացի։ Ուղղակի խնդիրը այն է, որ դղաները եւ աղջիկները մեզ են ճանաչում նորմալ։ Չես պատմել մեր մասին, Արինա։ Եթե չի պատմել, ներկայացնեմ, իմանաք, մութ չմնա։ Վառեմ, էլի, լույսը ձեր մեջ։ Գիշ տղա է, 5 հոգի ծակել է։ 6 6 հոգի, հիշումա։ Հիմա նաստաղ կանգնաս նաև աղջիկերիդ մեջ, որ քեզ էլ ծակի։ Ով չան, Ինգեր ջան։ Այս մյուսին, որ քեզ մոտ է կանգնաս, տեսնում է, ինքն էլ մեր խիրուրգն է։ Այս մեկը սակում է, այս մյուսը լավ, ես միսը կարում եմ, ես էլ այդ գժանոցում տնորեն եմ, սաղ ես եմ ռուլի տանում, հապեր, խանգարում ամշում։ Հետ տոլը։ Հետ չէ ինչ։ Թոր Արինային։ Հիը։ Կներս, տալիս եմ, վերցրեք։ Հով, գրատ։ Վերցրում։ Վերցրում։ Դու ես չէ կարկատողը։ Your skin makes me cry. You float like a feather in a beautiful world. I wish I was special. You're so fucking special. But I'm a creep, I'm a weirdo. What the hell am I doing here? I don't belong here. I don't care if it hurts. Հանգստացեք արա։ Դե վերջերի քարտեն։ Արինա, հենց հիմա անցար տուն։ Ինչ եք ուզում դուք ինձանից։ Մենք հիմա գնում ենք, իմացի որը դու էլ մեր հետ բաբշե կապչում ես։ Ահա, հա, գնա էլի, գնա։ Գնացիք։ Bye guys. Guys. Այ խփնված։ Դու սրանց հետ ի՞նչ էիր անում։ Ձեր ինչ գործ։ Ձեզ էի մոռացել հարցնեմ։
ծախվանից արդեն կզանգեմ բոլորի տեղյակը պահեմ, թե ինչ եմ անում։ Ապրես դու։ Լմի ռոպե։ Հատուս տեղ ինչ ես անում, Սաշա։ Թե չնկատեցիր են ինչ որ դուք։ Եա։ Սաշա։ Դեն էլ տեսար մարդ ենք ծեծում, եկար հաղթող կողմին միացար։ Ահ։ Այդ նենց ձեզ օգնություն պետք չէր, հա։ Չէ, չտեսար ցլոյն առանց այդ էլ ծեծում։ Արի, արի, ստեք ես տանեմ տուն։ Թող։ Ես իմ տաղ։ Թող, Սաշ, պետք չի։ Անգիր։ Չեմ կարծում, որ այսքանից հետո ուրիշ տեղ կգնա։ Հա։ Սաշկա։ Հա։ Լսիլը։ Այս այդքան հավանում ես, հա։ Հմ։ Այդտենց արդեն շատ մոտ ընկերներ ենք, դու այդտենց հարցել ես տալի։ Գիղտուցի։ Չէ, չէ։ Լսի։ Չէ, իհարկե։ Մենք քեզ ինչ ընկեր։ Շները քեզ ընկեր։ Նայի, ասում եմ։ Հա։ Հա, լավ, ապրես, շատ ուրախացար արդեն։ Սպասի, Սաշ։ Սաղ դեմքը տարունա, մաքրի։ Ես անգամ քիթը չեմ մաքրել, հանգստացի։ Գնա։ Ապրես, տար քեզ։ Անրախու անորոշության, թվացյալ հավերժական, բռնել ես մեր կոկորդներից, բայց մենք սպասում ենք լուսաբացին։ Կարան ջան, մեր դարդերը մեզ քիչ էր, գնացել ենք Սաշի Արինայի դարդերն ենք վերցրել մեր վրա, հա։ Տենց հա, աշխարհի դարդերը տվել են մեզ։ Ես մարդիկ արժան ապատիվ, մինչ այդքան երկար սպասված լուսաբացը այցելի, մենք խավարի մեջ նստած ընտարբերում օնորված։ Հիմա որ հարցնեմ ուր էիր, ում հետ էիր, ճիշտը կասես։ Պապի ջան, դե հիմա… Այ, սկսվեց սուտը, լա, վերջ, չեմ ուզում, չխոսաս։ Չխոսալ չի նշանակում գնալ, արի ստեղ։ Նստի։ Ասա, պապի ջան։ Այդ որոշվել ես խոսքս անտեսես, հա։ Այդ ինչից վերցրիր, այդքի ես ասում։ Ասում եմ, որ մեծ մարդ դառնաս։ Լսի, ես քեզ ասում եմ, այդ աղջկանից հեռու կմնաս, դու հերիք չի, գնում ես դրա մոտ, հլը մի հատ ծեծված ես այդ գալիս, հա։ Դե, հենց հա, որ մնացածը ավելի շատ են ծեծվել։ Հա, բայց ինչ որ լակոտ խփել ա, չէ՞ քեզ, իմ տղուն։ Լսի, եթե այդ աղջիկը այդքան լավն է, ինչի՞ չես գալիս ասում։ Պապ ջան, չէ, շատ լավ աղջիկ է ինքը, հա։ Ինչի՞ չես գալիս ասում, ես էլ քեզ բացատրեմ դրանից հետո, թե ինքը ով է ու թե ինչի համար դու պիտի իրանից հեռու մնաս։ Հա՞։ Ընդունում ես, չէ՞ որ ճիշտ եմ ասում։ Դե ուրեմն, խոսքերդ հաստատելու համար վաղը ամեն ինչ անում ես, որ Վիկտորիան գա մեր տուն։ Լսում ես, մենակ կգա, թե ինքերների հետ իմ համար միևնույն է։ Պարզա։ Հա, իսկ այդ ձեր դպրոցում ի՞նչ կա, այդ հատուկ դասարանը փակեցին։ Չէ, ոնց որ… Պապ, բայց… Եթե նույնիսկ փակվի… Հա, երեխեքը… Նկատի ունեմ, այդ երեխեքը ի՞նչ են անելու։ Լսի, ախր դու այդ դասարանում բոլորի վրա թքած ունես, բացի մի հոգուց… Այ, էդ է ինձ հունից։
պես արդեն հերացել եմ, հնացել եմ ես, արդեն հիմա ձեր եմ ես, արդեն մնացել եմ, հերացել ու անցել եմ, ձերացել եմ ես։ Ինչքան էլ փախնես կամ խուսափես, մեկա ոչ մի բան չես փոխի։ Ես չեմ փախնում, ուղղակի քո հետ խոսալու ցանկություն չունեմ։ Գիտես ինչի, երբ են խուսափում, օրինակ եթե ես պապայիս հարցնեի, թե պապ, ինչի ես տենց անիմաստ խիստ, ինքի ինձ չէր պատասխանի, կկրվեր հետս, որովհետև հոգու խորքում կարծում ա, թե ինքն ա ճիշտ, ապսոս չգիտես պապայիս։ Ոչ դու ես հետաքրքիրը, ոչ էլ պապատ։ Բա ինչ, քեզ մենակ խմել ա, հա հետաքրքիր, տենց ես մեծանում ու կայանում։ Ապաստոնեն եկել սա խպատմել են, հա։ Հեռու գնացեք։ Հեռու գնաց։ Հա, հեսա կգնանք։ Ուղղակի մի հատ բան ասացի իմ անաս։ Դպրոցի դիմացի են պատի արանքում, աղբամանի կողքը էլի, քո սիրաստեղերն ա։ Գարը ջուր եմ թողել, կխմես, հետո սիրում ես, չէ՞ փողոցներում հարբես։ Արինա, անցին ըստի խոսանք մի երկու բառ։ Ուղղակի արի փորձենք, նստենք, նորից խոսենք։ Չէ, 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 չեղավ, չեղավ, Արինա ջան, մատ նստի տեղդ։ Անցար։ Ասում ես, են ընկերուհիները ո՞նց է, երեկվա։ Մի ընկերուհի հետ երկու ընկեր։ Դրանից։ Լավ, այդ սաղը չիմա, ասատանակ դու իրանց այդ ինչ ընդհանուր բան ունաս ու ոնց ատեն ստացվել, որ այդ մարդիկ դարձել են քո ընկերները։ Այս ինչ է կատարում։ Խոսում ենք ուղղակի։ Իբր ընկեր Դավիթն էլ պատահական եկավ, լսեց, հա։ Կարեն, Հովիկը ասի ընկեր Դավիթ, ես ինչ ասա։ Ասելու բան չունի։ Ճանապարհ դուր։ Ամեր թող դուրս գա։ Ընկեր Կարապետյան, այդ գրավորները գնում լավ են գրել։ Հա դե քեզ ինչ, մեկա քիմիան միասնական չենք տալու։ Հիմա ինձ չիմանա ինչ եմ ստացել։ Ահա, ինձ էլ հետաքրքիր իրոք։ Վիկտորիա, խնդրում եմ, կգաս տետրերը բաժանես։ Դե Վիկան հաստատ կիմանա իր գնահատականը։ Իրականում երեխա կենտասա, որ վատ չեն գրել, բայց այս Սաշան, Սաշա, քանի գնում ես ու լանում ես, լավ չես գրել։ Այդքի ինչ եմ ստացել, որ… Տետրդ կվերցնես, գնայես ինչ ես ստացել, բայց դա այդքան էլ կարևոր չի, կարևորը տեսնես, թե ինչ սխալներ ես արել, քանի գնում են ընթացիկ տեստերը ավելի վատ ես սկսել գրել։ Բայց նույն ձև եմ գրել։ Լավ փորձանք։ Բայց ասա է, որ արտագրել ես։ Չէ, հա։ Լավ լրություն։ Լավ, ուզում եմ հասկանամ, հիմա սենց պետք ա մնա։ Ալեքսանդր, հո ես չեմ կարող քո գնահատականը փոխել։ Ավել լավ է խելքդ գլուխդ հավաքիր ու լավ սովորիր։ Ես լավ սովորում եմ, ընկեր Կարապետյան։ Իսկ կարո՞ղ դուք սկսեք մի քիչ նորմալ ստուգել։ Որ դու չես սովորում, ես եմ մեղավոր, հա։ Ես լավ գրում եմ։ Ուղղակի կարաք մի քիչ էլ դուք ուշադիր ստուգեք։ Բացեք դասագրքերը, իսկ դու խելքդ գլուխդ հավաքիր։ Դասատոյի գործը դժվար է, չէ՞։ Կարծում ես։ Դե, սենց հավաքում եք, փորձում եք ինչ-որ բան բացատրել, այն էլ աշակերտները թքած ունեն։ Եթե մտածածդ համարձակորեն ասում ես, ուրեմն ճիշտ ես։ Գոնե մարդկանց հետևից չեմ խոսում, ինչ մտածում եմ, էդ էլ ասում եմ։ Իսկ հարկավոր է մտածածդ ասես, թե
Մի քանի անգամ մտածելուց հետո որոշես, արժե դասել թե ոչ։ Ահ, չնայած դու այդ աղջիկը չես, դու ամեն ինչ անում ես տեղում ու միանգամից, չէ՞։ Ուհու, հենց տենց էլ կա։ Այո, այո, գիտեմ, գիտեմ, գիտեմ։ Ու դա պետք է փոխվի։ Ինձ փոխողը դեռ չի ծնվել։ Ահ, համաձայն չեմ։ Ես քեզ համար լավ նորություն ունեմ։ Քեզ փոխողը հենց նոր ծնվեց։ Դիմացս նստած։ Ու դու ճիշտ ես, բոլորը մեզ վրա թքած ունեն։ Ուսուցիչները, աշակերտները։ Մենք ինքներս մեր մասին պետք է մտածենք։ Ու դու քեզ կփոխես։ Դու։ Ու դեպի լավը։ Ապրես, բայց կարող էիր ինձ հարցնել, թե որ լավն եմ ուզում։ Դրա համար կարելի է հետս ինչ-որ ձև շփվել, որ հասկանա։ Վայ, լրիվ մոռացել էի, որ նեղացել էի, Ապրես հիշեցրիր։ Լավ, իսկ եթե լուր չկասես, որ համը կուզեի։ Անկեղծ ասած, հենց սա էլ ուզում էի։ Բայց ի՞նչ ես ձևեր թափում։ Դեմս որ ես քեզ որոշակի չափով գոնե ճանաչում եմ, ամենայն դեպս պահպաղակի ընտրության հարցով։ Դրա համար էլ ասում էի Վիկի։ Այ, իսկ ավելի հետաքրքիր բան մտածել չի կարող, չէ՞ երևի։ Արա դե նայ, ոնց որ ընկերները քեզ Վիկա են ասում։ Ծնողները։ Վիկտորիա։ Իսկ ես պետք է չէ՞ ինչ-որ ուրիշ ձև տարբերվեմ։ Շատ հետաքրքիրն ես։ Ասա։ Լավ։ Հատակը մի կողմ, ես քո հետ խոսելու բան ունեմ։ Ու ինչ։ Չէ, հետ չեմ կարա ընդհատեմ այդ վայելքիդ վահելին։ Կերուկ ասեմ, արի կեր։ Նան դուրս հարես ես։ Չէ, ես։ Բան պետք ա բերել։ Չէ, մերսի։ Ես դու նկարում ելես։ Մեկ-մեկ։ Նան սևակը քեզ ինչ-որ բան ասել է։ Դե որ խոսացել եմ հետը։ Սևակը ինչքան էլ եմ ընկերնա, ամեն հարցով չի որ հետը սկիզվում է։ Բարդա, սևակը ինչքան էլ քո ընկերնա, ես մեկա իրան չեմ կարա քո կողքը անդուրժեմ։ Ես էդ արդեն գիտեմ, ինձ հազար անգամ ասել ես, կարիք չկա նորից ասել։ Նա, ես կրվելու չեմ եկել։ Ուղղակի ուզում եմ ասեմ կնարես։ Չէ, հենց չէ, որ նեղվել եմ, որ քեզ ու իրան չորը որ մետ կամ։ Չգիտեմ, երեկ արդյուն նրանում է, որ մենք տարբեր մարդիկ ենք։ Մարդիկ տարբեր են, էդ նորմալ է։ Շատ նորմալ է։ Կան քոպես բարի ներողամի իտխելացի, մարդիկ էլ կան ինպես չոր գլուխ խանդոտ հիմար են, բայց դա ինչ անեմ, հետ եմ ես, կներես։ Կներես ամեն ինչի համար, կներես ամեն նեղեցնելուս համար, նա մենք տարբեր ենք։ Ու երևի այնքան տարբեր ենք, որ ես քո հետ երջանիկ եմ, իսկ դու իմ հետ չէ։
Սմբաց սպասի։ Սպասի դե Սմբաց։ Հայտեն չի։ Տենց մի նայի, կյանքս կերել է։ Սաշ։ Բա ինչ։ Հաչնես դու իր հետ նույն տանն էիր ճապրումք համար ավելի ահավորա։ Դե բա ինչ, Վիկա չտեսա ինչ ցածր էր դրել։ Լավ սովոր է ինչ։ Լավ սովորելով չի, դե նույնը գնա դու պապային ասա։ Ամեն պետք է այսօր մեր տուն գաս։ Ինչի համար։ Գաս օգնես թեստը պարապեմ, մյուսը գոնե բարձր ստանամ։ Ուղղակի գիտես ոնց է ստացվել, մենք կարանք պարապենք գրադարանում, դասարանում, դու գնալու կարիք տենց այդքան էլ չկա։ Չենք կարա, ես դեռ չեմ կարա։ Ուղղակի, եթե իհարկե հիշում ես, էլի հիշողությունդ քեզ չի դավաճանում, ասեմ, ձեր տան պարապունքները երբեք էլ արտակարգ արդյունք չեն տվել։ Մեր տանը միշտ շատ արտակարգ անց է ավել ինչ։ Ամեն պապան ա ուզում որ գաս։ Ձեզ վրամը։ Ինչի համար։ Չգիտեմ, որ հարցնեմ էլ առանձնապես ինձ պատասխան չի տալու։ Ամեն առաջի անգամն ա որ ես ու պապան ինչ որ մի հարցի շուրջ տարակարծիք չենք։ Դե, չգիտեմ։ Կներես դասատոյի աղջիկ։ Լսի դու ինչ ես ուզում ինձանից։ Հոգեկան ես դու։ Նորմալ է դա ցա։ Իմ հետ հա։ Բայց այ քո հետ կարող է մի բան այն չլինի, հանկարծ բախտը չբերի։ Ու այդ ժամանակ ոչ ես պապակ կփրկի։ Ոչ էլ դե շտակները։ Նենց որ էլ հետևից գիշերներով չգաս ու հարցեր չտաս։ Լավ չես ու քո հետևից ա գալիս։ Հենց մութը ընկնում է գալիս ես հետևիցս։ Կարող է գիտես ավտոյիցդ պիտի զարմանամ։ Էլ չգաս թե չէ բոտերդ կջարդվի։ Նոր ընկեր Դավիթը բացատրում էր, որ պետք չինչ մտածում ես միանգամից ասես։ Պիտի մի հատ վերլուծես, հասկանաս։ Բայց ես չեմ գտնում, որ դա ճիշտ է։ Նենց որ ինչ ուզում էի ասեցի։ Հուսով եմ լավ հասկացար։ Բայց դու գալիս ես, չէ՞։ Ոչ։ Քեզնից միշտ դժգոհ եմ եղել, որոշեցի ինքս ինձնից էլի գող լինեմ։ Ամեն մի կյանք ենք ապրում, ինչ որ այդ վիճենք կրվենք։ Հա, ոնց գիտես։ Մամա դոնց է։ Մամա լավա։ Չեմ զարմանա, որ վաղ Աննան էլ կհարցնի։ Մի սկսին, ընդամենը հարցեցի, որ եթե պետք լինեմ օգնեմ։ Պետք չի օգնել։ Օգնելու համար ցանկություն է պետք։ Տեսը մոռացա, որ պետք է ինքս ինձնից գող լինեմ։ Անկյաս գիտեի, որ ցենց է պատասխանելու, բայց մեկ այկա հարցրեցի։ Արդեն անհնարավոր է։ Տատի, թորը ուզում է իրան մի հատ ավտո առնի, ինչ ասիր։ Այ Տիգրան, իսի չես ավել պակաս բաներ խոսում։ Մեզ փող որտեղից, փող ունենայինք են ամանանից համար մի սենյականոց բնակարան կառնեինք։ Ինձ երկու հատ սկյուր տուր, բայց այն կծուներից էլի են լավ կծունները։ Մենցը։ Վայ, Մարկոսյան ջան, այն ուր ես գնում, արի, արի, արի։ Արի, ասա ի՞նչ ա, Սիրանիկ, ասա տեսնեմ ի՞նչ ես ուզում։ Ճիշտ ասած, ես երեխան էլ քեզ ա ման գալիս։
Ես երեխա չի, եսի պատու հասա։ Բայ, չէ, սպասի, լսի, տես ինչ եմ ասում։ Ասմա, եկել եմ երկու հատ չիպս տուր, տանեմ Մարկոսյանին, խաթրը զառնեմ։ Ասմա, ես պատահական, պատկերացնում ես ինձ հետ եկել կիսվում ա։ Ասմա, պատահական հրեցի հետ Մարկոսյանին, չի ուզում։ Ասմա երկու հատ խրտխրտան չիպս տուր տանեմ Մարկոսյանս, հավեսով խրտխրտացնի։ Ախ, Սիրանիկ, այդ խրտխրտացնելը շատ եմ սիրում, շատ, ախ, դուր, դուր ստեղ այդ տար։ Գնա, գնա տեսնեմ էլ մտածի ոնց կարա սիրտը շայս, գնա գնաց տեղից։ Երկու հատը քեզ քիչ էր։ Լսի, Տիգրանիկ, այս չիպսը միշտ պակասություն է անում, եղբայր։ Գնա, գնա տեսնեմ էլ ոնց կարա սիրտը շայս։ Մարկոսյան ջան, ճիշտն ասած, ինքան լավ երեխա է, դուրս շատ է գալիս։ Շատ լավ չիպս է, իմ դուրն էլ է շատ գալիս, Սիրանիկ, ապրեք, ապրեք։ Ակգաշով մեզ ինձ սիրում բանարնենք։ Հա, ուղղակի ես ինձ բաներ չեմ հասկանում։ Հավստաբերում ես, չէ ինչն ա սիրուն, ինչը չէ։ Դե հա, այլ։ Արի, ես վստահում եմ քո ճաշակը։ Լուրջ։ Դե չէ, սա շատ պատասխանատու գործ է։ Որը։ Դե, որ աղջիկը տղային իր հետ վերում ա խանութ։ Ու ինչի ա պատասխանատու գործ։ Հես չես մտածել, ինչի մենք Ադամի ու Եվայի նման տերևներով չենք ծածկվում։ Չէ, իրականում։ Հոսո։ Դե, որովհետև ուզում ենք իրար զարմացնել աղջիկները տղաներին ու երևի հակառակը։ Բայց գիտես, Ադամից ու Եվայից հետո համարը բան չի փոխվել։ Չգիտես, քի էլի տղաները վազում են աղջիկա հետևից։ Դուրջ այդքան դժվար է շոր ընտրելը։ Հա, հիմա համարը հասկացա, թե ինչի է պատասխանատու գործ։ Սիրունա։ Շատ։ Հաստատ։ Հա։ Տես ակնեմ։ Պես Սիրունա։ Ու միջայլոց Ալեքսանդր այս վերջեր շատ անուշադիր է դարձել, փոխանակ կենտրոնան ատարե վերջա, պետք է քննություններ անձնի, չի կենտրոնանում էդ երեխան։ Խոսքը մենակ ձեր առարկայի մասինը։ Ոչ, ոչ միայն իմ առարկայի։ Տեսնում եք, ես ասում էի, չէ։ Ու կներեք, մի բան էլ պիտի ասում, ձեր տղան շատ անուշադիր է դարձել, ոնց որ մի տեսակ ցնորված լինի։ Դուք եք մեղավոր։ Ես։ Այդ հատուկ դասարանը դուք չեք բերել։ Հմ, դուք, դե բոլոր ուսուցիչներին տենց դուր ա գալիս, այդ հատուկ դասարան ես անտեր դպրոցում։ Այդ երեխաներն էլ են երեխա։ Վրամ, ես խնդրում եմ, հանգիստ խոսեք։ Երբ ա փակվելու այդ հատուկ դասարանը։ Երբեք։ Երբեք։ Դե ուրեմն, դպրոցդ կփակվի, Սոնա, ես քեզ վերջի զգուշացում։ Պապես ինչ ա։ Էդ ինչ ա զարդ, Մերի։ Մերի ջան, եկար։ Պապ, մամ ոնց որ դատարանից նամակ ենք ստացել։ Ոչ ես բացել։ Չէ, դեռ չէ։ Ձեր չտաս էդ նամակին դուրստեղ։ Մերի ջան, դու գնա շորել փոխի, որ հաց ուտես, հա։ Հա, բայց ես ինչ նամակ ա։ Քո գործը չի։
Նեվեք ինչ է։ Հան խոսա։ Ենա, ինչից ես սաղ կյանքս վախում էի։